Երկու սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններ Արաքս գետի ավազանում իրականացրել են ապօրինի ընդերք օգտագործում։ Քննությամբ պարզվել է, որ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները չունենալով իրավունք որոշակի աշխարհագրական սահմանանշում պարունակող ընդերքի տեղամասում շեղվել են ընկերություններին 2015 թվականին տրամադրված թույլտվությամբ հստակեցված կոորդինատներից և դուրս եկել լեռնահատկացման ակտով տրամադրված սահմաններից։ Նշված տարածքներում առանց ընդերք օգտագործման իրավունքի տեխնիկաների միջոցով ընկերությունների կողմից արդյունահանվել է պետական սեփականություն համարվող մեծ ծավալով լեռնային զանգված, ինչպես նաև պետությանը պատճառվել են խոշոր չափի վնասներ։ Արաքս գետի ավազանում իրականացված ապօրինի ընդերաօգտագործման աշխատանքների արդյունքում ոչ միայն պետությանը պատճառվել են խոշոր չափերի վնասներ, այլև դժվարացել է այդ տարածքում առկա օգտակար հանածոների հետագա շահագործումը։ 2020 թվականի դեկտեմբերի 21-ին իրականացված չափագրմամբ Հայաստանի Հանրապետության բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի աշխատակիցների կողմից արձանագրված Արարատի մարզի Եղեգնավան և Լուսարատ գյուղերի տարածքներում երկու ՍՊ ընկերություններին տրամադրված օգտակար հանածոյի արդյունահանման թույլտվության Արաքս գետի ավազանի տեղահանումից դուրս արդյունահանման դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական ամբարչությունում իրականացված քննությամբ պարզվել են նշված ՍՊ ընկերությունների տնորենների կողմից ընդերքի պահպանման կամ օգտագործման պահանջները խախտելու դեպքերի բոլոր հանգամանքները։ Գլխավոր դատախազության պետական շահերի վարչությունում 290 քրեական նախկին քրեական օրենսգրքի 291 հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ, որը նախաքննություն կատարելու համար ուղարկվել է Արարատի մարզային քնչական վարչություն։ Իհարկե նշված քրեական գործին ընթացքում, նախաքննության ընթացքում միանում են ևս 5 քրեական գործեր։ Խոսքը ավազի արդյունահանմամբ զբաղվող շուրջ 5 ընկերությունների կողմից ավազի արդյունահանման ընթացքում թույլատրելի տեղամասերից դուրս գալու և ապօրինի արդյունահանում իրականացնելու մասին է։ Չափագրման աշխատանքների արդյունքում տեսչական մարմնի աշխատակիցները համապատասխան սարքի միջոցով, երբ որ կոորդինատներ են վերցրել և որը հետագայում տեղադրել են էլեկտրոնային տվյալների հետ համատության մեջ, արձանագրել էին, որ նշված ավազի արդյունահանմամբ զբաղվող 5 ընկերությունները, խոսքը Սերտիկ, Սարգիս և Պապ, RFSUZ-ի, ավազահատիկ ընկերության հարակից տարածքում և Սաշա Սպարտակ և ML Mining ընկերությունների միջնամասում գտնվող տեղամասերում թույլատրելի սահմաններից դուրս ավազի արդյունահանման մասին էր։ Նախաքննությամբ ձեռք բերված փաստական տվյալներով հիմնավորվել է, որ նշված ընկերություններից մեկի տնորենը 20 թվականի դեկտեմբերի 21-ից մինչև 22 թվականի մարտ ամիսը, իսկ մյուս ընկերության տնորենը 20 թվականի դեկտեմբերի 21-ից մինչև 23 թվականի մարտ ամիսն ընկած ժամանակահատվածներում, չունենալով իրավունք որոշակի աշխարհագրական սահմանանշում պարունակող ընդերքի տեղամասում, շեղվել են ընկերությունների 2015 թվականին տրամադրած թույլտվությամբ հստակեցված կոորդինատներից և դուրս են եկել լեռնահատկացման ակտով տրամադրված սահմաններից։ Տեսեք, ավազի ընկերությունը, ավազ արդյունահանող ընկերությունը նշված գործունեությամբ զբաղվելու համար ստանում է լիցենզիա, թույլտվություն բնական պաշարների և էներգետիկայի նախարարության կողմից ստացվում է թույլտվություն։ Թույլտվության մեջ նշվում են արդյունահանման տեղամասը և լեռնահատկացման ակտը, դրանք մասնագիտական տերմիններ, փորձում եմ պարզ բացատրել, որպեսզի հասկանանք։ Այսինքն լեռնահատկացման ակտը իր տարածքով ավելի մեծ է, քան թույլտվության տեղամասը։ Կոնկրետ ընկերությունը ավազի արդյունահանմամբ զբաղվել կարող է միայն արդյունահանման տեղամասից, իսկ լեռնահատկացման ակտը, որը ևս տրվում է թույլտվությամբ, նախատեսված է զուտ, չգիտեմ, տեխնիկա կայանելու, այլ օրինակ այս մասից արդյունահանման ընթացքում թափոններ լցնելու, որպեսզի նորից հետ լից կատարվի։ Այսինքն ակտում, լեռնահատկացման ակտում ընկերությունը արդյունահանմամբ զբաղվելու իրավունք չունի, ունի միայն թույլտվության տեղամասում, բայց մենք կատարված մեծածավալ քնչական գործողությունների ընթացքում
կարողացանք պարզել, որ ընկերությունները ոչ միայն դուրս էին եկել թույլատվության տեղամասերից և արդյունահանում կատարել են լեռնահատկացման ակտում, այլ նաև որոշ տեղերում նաև լեռնահատկացման ակտից էին դուրս եկել։ Գործի բացահայտումն ու նախաքննությունն այդքան էլ հեշտ չեն ընթացել, խոստովանում է քննիչը։ Նշեմ, որ այս տեղամասերում, քանի որ իրենք Արաքս գետին հարակից հատվածում են գտնվում, պատկերացեք, այդ փոսերը ստանալուց հետո, երբ որ Արաքս գետի մակարդակին են հասնում, միանգամից ջրով լցվում են, այսինքն տարածքում հեկտարներով լճակներ են։ Փորձակնությունների ընթացքում համալիր փորձակնություն է նշանակվել, դատաէկոլոգիական, դատաշինարարատեխնիկական, հաշվապահական, աշխատել է փորձագետների մեծ խումբ, մեր որոշմամբ փորձագետներ են ներգրավել նշված փորձակնության կատարմանը, իհարկե անվտանգության կանոններից ելնելով մեր ոստիկանության գործընկերների կողմից ենք ստացել աջակցություն, մասնավորապես փրկարար ծառայության աշխատակիցների կողմից, որտեղ սա այն փորձակնությունն է եղել, որը պետք է աշխատեին լճակների վրա, ռետինե նավակներ, անվտանգության աշխատակիցներ, վերջը փորձագետների կյանքին կարող էր վտանգ սպառնալ, որովհետև իրանից ինքը նաև մեծ լճակներ է ներկայացել, մեծ խորությամբ։ Այս ամբողջը մեր գործընկերների, ընդերքի տեսչական մարմնի աշխատակիցների և մարզային և տեսչական հենց մարմնի աշխատակիցների հետ, որովհետև հանքերի տարածքը շատ մեծ, իրենից մեծ տարածք է ներկայացրել, դեպքի վայրի զննություններ են եղել, որ ասեմ ժամեր են տևել նույնիսկ, համապատասխան սարքավորումներ, փոխադարձ համաձայնությամբ, դետալային նախաքննություն է կատարվել, որովհետև ամեն սանտիմը չասեմ, բայց մետրը էական է եղել, քանի որ ընկերությունը վերջ-վերջում մեղադրում է իր տարածքից դուրս գալու համար գործնեություն ծավալելու համար, ինչը պիտի շատ պարզ ու հստակ հիմնավորես։ Նույնիսկ նշված մարմնի աշխատակիցների կողմից բերվել են անօթաչու սարքեր, դեպքի վայրի զննության ժամանակ դրանք ևս օգտագործվել են, ստացվել են հետագայում նաև մեզ նման գործերում օգնելու համար, արդեն կենցաղային լեզվով ասած պլյոնկաներ են ստացվել, այդ հանքարդյունաբերությամբ զբաղվող ընկերությունների համար։ Նշված տարածքներում առանց ընտերաօգտագործման իրավունքի տեխնիկաների միջոցով ընկերությունների կողմից արդյունահանվել է պետական սեփականություն համարվող ընդհանուր 6000-ից ավելի սեփականություն համարվող ահռելի ծավալով լեռնային զանգված, այդ թվում վճարման ենթակա ավելի քան 4 միլիոն դրամի չափով բնօգտագործման վճար առաջացնող ահռելի ծավալով ավազակոպիչ ՍՊ ընկերությունների կողմից կատարված հիշյալ գործողությունների հետևանքով պետությանը պատճառվել է խոշոր չափերի գույքային ընդհանուր ավելի քան 10 միլիոն դրամի վնաս։ Նշված գործողությունները նաև հանգեցրել են հողի որակի վատթարացման, մեծածավալ չափերի ընդերքից արդյունահանված օգտակար հանածոների կորստի, որը դժվարացրել է տվյալ վայրում առկա օգտակար հանածոների հետագա շահագործումը։ Արդյունքում մենք այս պահին երկու ընկերությունների մասով գործը հոկտեմբերի 31-ին ուղարկեցինք դատախազություն, RFSUZ-ի ներողություն Սարգիս Պապ և Սերտիկ ընկերությունների մասով, իսկ նոյեմբերի 15-ին արդեն դատախազություն է ուղարկվել RFSUZ-ի ընկերության մասով քրեական վարույթը մեղադրական եզրակայությամբ, 381 հոդվածի առաջին մասով և 383 հոդվածի առաջին մասով։ Ցանկանում եմ նշել, որ առաջին երկու ընկերությունների հետ կապված արդեն նախնական դատալսումների ընթացքում շուրջ 20 միլիոն դրամ վերականգնումը կատարվել ընկերությունների տնօրենների կողմից, որից 10 միլիոնը որպես տուգանք, իսկ մոտ 10 միլիոնը պետության պատճառված վնաս։ RFSUZ-ի ընկերության կողմից նախաքննության ընթացքում վերականգնում կատարվել 6 միլիոն
650.000 գումարի չափով։ Մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված երկու ընկերությունների պաշտպանությունը ստանձնած փաստաբան Էդգար Խաչիկյանը կտրականապես հրաժարվեց պատասխանել մեր հարցադրումներին։ Մի քանի այլ ընկերությունների կողմից Արաքս գետի ավազանում նմանատիպ առարևույթ հանցավոր արարքներ կատարելու դեպքի առնչությամբ իրականացվում է նախաքննություն։